Էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարից իշխանափոխության պահանջի անցած Ոտքի Հայաստան շարժումը վաղվանից հանդիպումներ կսկսի ընդդիմադիր քաղաքական ուժերի հետ միասնական ճակատով հանդես գալու համար։ Բոլորս պետք է մի պահ վայր դնենք մեր տարաձայնությունները, պետք է հասկանանք, որ հանրապետական կուսակցության մեկ օր ավել գոյությունը իշխանության մեջ դա պարզապես դա նշանակում է մեկ օր ավել Հայաստանի Հանրապետությունը տանել դեպի անդունդ։ Բացի էլեկտրաէներգիայի թանկացմանը վերաբերող պահանջներից, Ոտքի Հայաստանը նաև բարեփոխումների 15 կետանոց առաջարկություն է հրապարակել, որոնց մեծ մասը ներառված է ընդդիմադիր կուսակցությունների ծրագրերում, ուստի միավորվելու խնդիր ակտիվիստները չեն տեսնում։ Սրանք են կետերն են, որ մենք կարծում ենք, որ հենց դրանց իրագործմամբ Հայաստանի Հանրապետությունում լուրջ վիճակ կփոխվի, երկիրը զարգացման շատ լուրջ տեմպի մեջ է լինելու։ Եվ դրա ու այդ կետերի շուրջ խոսել են ընդդիմադիր գրեթե բոլոր կուսակցությունները, բոլոր ուժերը։ Այսինքն, այստեղ բոլորին միացնող հիմք ենք մենք ստեղծում։ Արմատական փոփոխությունների ու իշխանության հրաժարականի մասին պարբերաբար բարձրաձայնող կուսակցություններից, սակայն առայժմ ոչ բոլորն են պատրաստ աջակցել Ոտքի Հայաստանին։ Բարգավաճ Հայաստանից Միքայել Մելքումյանն օրինակ միայն երեկ է լսել երկու շաբաթ Հանրապետության հրապարակում շուրջօրյա նստածույց անցկացնող շարժման մասին հեռուստացույցով։ Պահանջներին դեռ ծանոթ չէ։ Քաղաքացիական նախաձեռնության հետ իշխանափոխության պահանջի շուրջ միավորվելու հստակ դիրքորոշում առայժմ չունի նաև ժառանգությունը։ Այս բանը չեմ կարող պատասխանել, որտեղ կուսակցությունում քննարկում չի եղել նմանատիպ հարցի վերաբերյալ։ Հանդիպենք, զրուցենք, պարզ կդառնա արդեն։ Ընդդիմադիր Հայազգային կոնգրեսն էլ կողմ է ցանկացած նախաձեռնության հետ համագործակցությանը։ Այս փուլում, սակայն, նախապատվելի են համարում սահմանադրական բարեփոխումների շուրջ միավորումը։ Եվ այս առումով ես տեսնում եմ հնարավորություն և համագործակցության լայն դաշտ, ինչպես չեք անցկացնի հասարակական ցած միավորման, այնպես էլ Ոտքի Հայաստանի հետ։ Արտախորհրդարանական հիմնադիր խորհրդարանի դիրքորոշումն արդեն հստակ է։ Ոտքի Հայաստանի հետ համագործակցությունը հնարավոր է, վստահ են։ Հասարակությանը մոբիլիզացնելու հրամայականը վաղուց է հասունացել։ Չարիքի արմատը այս համակարգն է իր միջուկ ռեժիմով և նրա այսօրվա պարագլխով հանդերձ, ուստի այս համակարգը փոխելու, այս ռեժիմին հեռացնելու հետ կապված բոլոր նախաձեռնությունները բնականաբար ողջունելի են։ Քաղաքական ուժերի հետ հանդիպումները Ոտքի Հայաստան նախաձեռնության անդամները կշարունակեն մինչև օգոստոսի 21-ի հանրահավաքը։ Մինչ այդ Հանրապետության հրապարակից տուն չեն գնա, շարունակեն արդեն երկու շաբաթից ավել շարունակվող իրենց նստածույցը։